Հայտարարություն եմ տարածել արդեն մարդու իրանքների պաշտպանի աշխատակազմի կողմից Վարդգես Գասպարի գործի վերաբերյալ։ Մենք այնտեղ հստակ նշել ենք, որ ստացել ենք Վարդգես Գասպարի փաստաբանի կողմից ահազանգ, այդ ահազանգի հետ կապված մեր աշխատակիցները անմիջապես այցելել են հանրակարծական շրջանակներում Նուբարաշեն քրեակատարական հիմնարկ, տեսակցել են Վարդգես Գասպարին, տեղեկությունները, որ հայտնել եվալ են, ես նաև դիմել եմ գլխավոր դատախազին, որպեսի քրեական դատավարության օրից գրքով սահմանված շրջանակներում ընթացքի հարցը լուծվի, քննարկվի և բացի այդ, ընդ որում հետևողական եմ լինելու նաև այս հարցի հետ կապված, թեև համարում եմ չափազանց կարևոր, և դրանից բացի ևս մեկ հարց վերաբերում էր տեսակցություններին, այդ հարցով նույնպես արդեն պարզաբանումներ են պահանջել արդարադատության նախարարից, նաև պարզաբանումներ այդ վատ վերաբերմունքի հետ կապված։ Ես վատ վերաբերմունք ըստ Վարդգես Գասպարի տեղեկությունների։ Վարդգես Գասպարին տեղեկությունները հայտնել, որ իր նկատմամբ կիրառվել է վատ վերաբերմունք։ Եվ նաև նույն ահազանգել են փաստաբանները, բացի այդ հրապարակային հայտարարություն կա, այդ իսկ պատճառով նաև մեր հայտարարության մեջ հատուկ նշվել է, որ մենք ուսումնասիրել ենք նաև փաստաբանի հրապարակային հայտարարությունը։ Եվ ինչ եզրակացության եկել ուսումնասիրելով հանդերձ, նաև ընդ դուք հետ նայեք, մենք քանի որ կալանավորման հարցը ընդհանրապես դատական վարույթում է գտնվում և դատանի որոշմամբ է, այդտեղ ուղիղ որ ենք հարգելում է միջամտություն, բայց քանի որ ես հատուկ նշել եմ հարցի բացառիկությունը և նաև ազգային ժողովում պատգամավորների կողմից բարձացվեց այդ հարցը, ես գնահատական եմ նաև տվել այդտեղ, նաև կապված փաստաբանների հայտարարության հետ այդ ազատությունից զրկելու չափան, որտեղ սա փաստաբանները ենք են նշում, լսված լինելու իրավունք և այլն, և դրա այդ պատճառով, այո, ես նշել եմ, որ լիահույս եմ, որ այդ հարցը անազատության մեջ պահելու հարցը քննարկելիս դա հաշվի կա։ Ինչ եզրակացության եկել։ Դուք ասացիք ուսումնասիրել ենք, ինչ եզրակացության եկել։ Տեսեք, ուսումնասիրելու հետ խո եթե վերցնում ենք վատ վերաբերմունքի, հա, հարցը, ես վատ վերաբերմունք լայն եմ ասում, որտեվ դրա մեջ նաև ներառվում է փաստաբանների պնդմամբ խոշտանման հնարավոր դեպքը։ Այստեղ այլ հնարավորություն պաշտպանի մասին օրենքով չկա, քան համապատասխան հարցում անելը, բայց ես հարցում չարեցի, այլ ես միանգամից առաջարկեցի գլխավոր դատախազին, այսինքն որպեսի կրկնակի գործընթացի մեջ չմտնենք, որ հարցում անենք, տեսնենք ինչ է, ես միանգամից առաջարկեցի գլխավոր դատախազին նամակով, որպեսի քրեական դատավարության օրից գրքով ընդհանցակարգ սկսվի այդ դեպքի կապակցությամբ, որտեվ դա միջազգային չափանիշներն են պահանջում, դա մեր օրենսդրությունն է պահանջում։ Ասեք, լսում եմ, որտեղ այս հարցին էի պատասխանում, լա։ Արաք արձանգանքման խմբի ներկայացուցիչներն են անհապաղ այցելել են արաք արձանգանքման խմբի ներկայացուցիչները, դա կապ չունի այն ինֆորմացիան, որ մարդու իրանքների պաշտպանն ունի արաք արձանգանքման խմբի ներկայացուցիչներից, դա հավասարեցվում է բնականաբար հենց նրան, որ հիմք եմ անհապաղ հենց այդ ինֆորմացիան ընդունել և հայտարարությունը տարածել և նամակներով դիմել, բայց ինչ վերաբերում է անձամբանցելուն, ֆիզիկապես զուտ հասցնելու խնդիրներ, որովհետև առաջին օրն էր անմիջապես, դու գիտեք նաև, որ երեկոյան բերման են ենթարկվել ակտիվիստներ, մենք նաև իմ արակ արձագանքման, այո, իմա այդ շրջանակներում ես պետք է այնտեղ լինեի այնտեղ, այդ պատճառով այդ շրջանակներում անհապաղ մերոնք մեր արակ արձագանքման խմբի ներկայացուցիչները գնացել էին և պետք է ասեմ… Հիմա տեսեք ինչ եմ ասում, ամբողջը կախված է գործերի հերթին, բազմաթիվ գործեր կան, որոնք ունենք անհապաղ կարևորություն։ Հիմա եթե ես օրինակ պատշաճ չաշխատեի բերման ենթարկված ակտիվիստների հետ կապված, ապա արդյունքը չէր լինի։ Հասկանում եք, այդ պատճառով ես այցելելու խնդիր, ես բազմաթիվ եմ այցելել, այդ խնդիրը չկա, ես ինչ-որ հայտարարել եմ անհապաղ զբաղվելու, դա արդեն ուժի մեջ է, լավ։